ձեզ եմ ներկայացնելու այս ճաշատեսակի եւ պետք չէ հավի կրծքամիսը այնպես ծեծել, որ բսկրտվի։ Եվ դա ճիշտ է, որ հավի տապական պատրաստի ճիշտ կլինի, որ ասեմ, հրաշալի եւ համեղ ճաշատեսակ։ Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ խոհանոց.am-ի եթերում այսօր պատրաստելու ենք հավի տապակա, ձեզ եմ ներկայացնելու այս ճաշատեսակի իմ տարբերակը, այս ճաշատեսակը պատրաստելու իմ տարբերակը։ Հիմա թվարկեմ այն բաղադրիչները, որոնք մեզ հարկավոր են։ Օգտագործելու ենք հավ, մոտ 1 կգ 200 գրամ հավ է մեզ հարկավոր, թարխուն ենք օգտագործում կես կապ, կես հատ կիտրոն եւ բավականին շատ սխտոր ենք օգտագործում 10-ից 12 պճեղ մեզ սխտոր է հարկավոր, աջիկա 3 ճաշի գլխալ, կարակ, փափուկ կարակ է մեզ պետք 50 գրամ, համեմունքներից օգտագործելու ենք աղ, սև պղպեղ եւ օգտագործենք բուսայուղ։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել եւ ասեմ, որ բավականին հետաքրքիր տարբերակով ենք այսօր պատրաստելու, ամբողջական հավը տապակելու ենք, բայց մինչ պատրաստմանը անցնելը հիշեցնում եմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, որպեսզի մեր բոլոր տեսանյութերին ծանոթանաք, սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը եւ թողեք ձեր մեկնաբանությունները եւ կարող եք հետևել մեզ նաեւ մեր Facebook-յան էջում։ Հիմա ինչից ենք սկսում։ Սկսում ենք նրանից, որ պետք է մշակենք հավը։ Հավը օգտագործելու ենք ամբողջական, սեղանս ազատեմ եւ շարունակեմ։ Ամբողջական ենք հավը օգտագործելու, դե բնական է, որ հավը նախապես հարկավոր է լավ լվանալ եւ այստեղ շատ կարեւոր է, որ հավը լավ պետք է չորացած լինի։ Ուրեմն, սովորաբար, երբ որ ես պատրաստում եմ ամբողջական հավ, ես միշտ այսպես ողնաշարով եմ կտրվածքը անում, բայց հավի տապական ունի իր կանոնները, այս ճաշատեսակը, եւ հիմա պետք է հավի կրծքամսով կտրվածքը անեմ, աշխատում եմ կարող անեմ 2 հավասար մաս։ Հավը բացեցի, հիմա լավ կչորացնեմ, որպեսզի հենց որ հավը սկսի տապակվել, միանգամից կեղև առաջանա հավի վրա, իսկ ավելորդ հեղուկը նպաստում է նրան, որ հավը սկսում է խարխրել, մեզ պետք է որ լավ տապակվի հենց միանգամից։ Լավ չորացնելուց հետո անում եմ հետևյալը։ Վերցնում եմ սննդային թաղանթ, փռում եմ հավի վրա եւ հիմա պետք է հավը ծեծեմ։ Ուրեմն վերցնում եմ մուրճը եւ հարթ կողմով, այն կողմի վրա, որի վրա ատամներ կան, այդ կողմով պետք չէ, հարթ կողմով հավը սկսում եմ ծեծել։ Ուշադրություն ենք դարձնում հատկապես կրծքամսի վրա, որ կրծքամիսը լավ պետք է ծեծված լինի։ Մի քիչ ծեծում եմ, շրջում եմ եւ հակառակ կողմից էլ ծեծում եմ, տապակվելուց հավասարաչափ տապակվի հավը։ Հավը լավ ծեծելուց հետո եւ պետք չէ հավի կրծքամիսը այնպես ծեծել, որ բսկրտվի։ Չափի մեջ։ Վերջ։ Հավը նախապատրաստեցինք։ Հիմա ես շատ արագ ձեռքերս կլվանամ, ձեռնոցներս կփոխեմ եւ կշարունակենք եւ պետք է պատրաստենք մեր այսօրվա ճաշատեսակի մարինադը։ Պատրաստում ենք հավի մարինադը։ Թասի մեջ ավելացնում եմ բուսայուղ, մոտ 50 մլ բուսայուղ եմ ավելացնում եւ ավելացնում եմ կիտրոնի հյութը, ողջ հյութը, կես հատ կիտրոնի
հյութ եմ քանում։ Ընդհանրապես կիտրոնի հյութը շատ է փափկացնում հավի միսը։ Շատ փափուկ է լինում։ Ավելացնում եմ սխտոր։ 4 սպճեղ սխտոր կառանձնացնեմ, սա հետո եմ օգտագործելու, իսկ մնացածը այսպես տեսեք, դանակով սեղմում եմ եւ այս վիճակում այսպես առանց կտրատելու գցնում եմ մարինադի մեջ, վստահեցնում եմ ձեզ, որ այսպես մշակած սխտորից այնքան բույր կստանանք, այնքան համ կստանանք։ Սա ավելացնում եմ և կավելացնեմ մի քիչ թարխուն, շատ քիչ։ Մնացած թարխուններ ենք օգտագործելու հետագայում, բայց մարինադի մեջ մի քիչ թարխուն եմ ավելացնում և թարխունը շատ մանր կտրատում եմ, որքան հնարավոր է մանրացնում եմ։ Նույնիսկ կարող եք բլենդերով հարել թարխունը, կիտրոնի հյութը և դեթը։ Վերջ, սա մեր մաղարիչի։ Սա մեր մարինադի բաղադրիչներն են, թարխուններն եմ թարխի մեջ։ Հիմա պետք է հավը համեմեմ, քանի որ դեռ չեմ համեմել, հավի վրա ավելացնում եմ աղ, դասական համեմունքներ եմ օգտագործում, աղ, սև պղպեղ։ Կարմիր պղպեղ չեմ ավելացնում, որովհետև օգտագործելու եմ հետագայում աջիկա եմ օգտագործելու, իսկ աջիկայի մեջ բավականին շատ կարմիր պղպեղ կա, այն էլ թարմ վիճակում, այնպես որ ես կարիք չեմ տեսնում այստեղ կարմիր փոշի պղպեղ ավելացնելը, աղացած պղպեղը։ Եվ այստեղ կարևոր բան կա, որ պետք է լավ համեմված լինի հավը։ Աղը ավելացրեցի, հիմա ավելացնում եմ սև պղպեղ։ Շրջում եմ և մյուս կողմից էլ նույն համեմունքները ավելացնում եմ։ Սև պղպեղ և աղ։ Լավ համեմելուց հետո հավը դնում եմ մարինադի մեջ և այստեղ շատ կարևոր է, որ մարինադը լավ տարածեք, ձեռքերով լավ տրորում ենք հավը, մարինադը որքան հնարավոր է լավ հավասարաչափ տարածված լինի։ Եվ պետք է հավը մարինադի մեջ թողնեմ ամենակիչը 30 րոպե, այդ 30 րոպեների ընթացքում ես սառնարան չեմ տեղափոխի հավը։ Իհարկե շատ լավ կլինի, որ մի քանի ժամ հավը այս մարինադի մեջ մնա, այդ դեպքում պետք է մարինացնելուց հետո տեղափոխեք սառնարան, բայց տապակելուց առաջ պետք է հանեք սառնարանից, որ սենյակային ջերմաստիճանի լինի և որպեսզի հետո հետագայում տապակվելուց հետո փափուկ լինի։ Դեռ այսքանն է, հիմա ես հավը կդնեմ մի կողմ, կթողնեմ լավ մարինացվի և կշարունակեմ։ Եվ այսպես հավը արդեն լավ մարինացվել է և պետք է սկսեմ տապակել։ Սովորաբար։ Եվ դա ճիշտ է, որ հավի տապական պատրաստում են չուգունե թավայի մեջ։ Ես տանը այդպիսի թավա չունեմ, եթե տանը ունեք շատ լավ է, պատրաստեք չուգունե թավայի մեջ, որովհետև չուգունը շատ հավասարաչափ է տաքությունը տարածում և շատ լավ տապակվում է հավը։ Ես այսօր սովորական թավայի մեջ եմ տապակելու, թավան արդեն գազօջախի վրա եմ դրել, ավելացնեմ մի քիչ ձեթ, և հիմա, որպեսզի հավը միանգամից սկսի տապակվել, պետք է ձեթը լավ տաքանա։ Իսկ այդ ընթացքում ես անում եմ հետևյալը։ Հավի վրայից մաքրում եմ սխտորի կտորները։ Նույնիսկ տեսեք մսի գույնն է փոխվել հավի։ Սա կիտրոնի հյութ է իր գործը արել է, լավ հապկացրել է հիմա հավի միսը։ Եվ հավը ինձ թվում է այն մթերքն է, որը մենք շատ ենք օգտագործում, շատ։ Մենք էլ բացառություն չենք և մենք մեր ալիքում շատ հետաքրքիր բաղադրատոմսեր ունենք հավով
Եվ ունենք նույնիսկ այնպիսի սովորական բաներ, թե ինչպես են կտրում հավը, ունենք հավը կարտոֆիլի հետ ջեռոցում, ունենք հավը շշի վրա գարեջրով եւ նաեւ նախապատրաստում ենք հետաքրքիր բաղադրատոմսեր, օրինակ մենք պլանավորում ենք եւ մի քիչ տաքանա, եղանակը տաքանա, պլանավորում ենք պատրաստել հավի քյաբաբ, այսինքն պատրաստելու ենք եւ խճողակը, այդ բոլոր նրբությունները պետք է ցույցադրենք ձեզ, թե ինչպես են հետո շշի վրա անցկացնում այդ խճողակը, որ խորովելու ընթացքում չընկնի։ Մի խոսքով շատ հետաքրքիր եւ բաղադրատոմսեր ունենք եւ սպասվում են հետաքրքիր բաղադրատոմսեր, այնպես որ այդ ամենին ծանոթանալու համար ընդամենը պետք է բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, որպեսզի բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն։ Ահա, սխտորը ես արդեն մաքրեցի, տեսեք, սխտորի կտորներ չեմ թողում, որպեսզի տապակվելու ընթացքում սխտորը չդառնանա եւ հավի համը չփոխվի։ Եվ հիմա հավը դնում եմ թավայի մեջ, դեռ կաշին դեպի ներքև դնում եմ թավայի մեջ, տեսեք, միանգամից սկսում է տապակել, և հիմա անպայման հավի վրա պետք է դնենք ծանրություն, կարող եք դնել ծանր քարի կտոր, իհարկե պետք է նախապես լվանալ, հետո փայլատիթերի մեջ փաթաթեք, ես տեսեք ինչ եմ անում, ուրեմն հավի վրա դնում եմ այսպիսի կաթսա և տեսեք կաթսան այդքան էլ փոքր չէ թավայից, որ ամբողջ հավը պետք է սեղմված լինի։ Եվ կաթսայի վրա դնում եմ ծանր ջուր, ծանր կաթսա, երկրորդ կաթսան եմ դնում և այս կաթսայի մեջ ես ջուր եմ գցրել։ Ահա, հիմա այսպես, այս վիճակում հավը տապակելու եմ 20 րոպե, ամեն կողմի վրա 20 րոպե տապակելու եմ, նույնիսկ ասեմ, որ այս ծանրություններն ինձ բավական չէ, հետո ընթացքում ես այս կաթսայի մեջ էլ ջուր կլցնեմ, որպեսզի ավելի ծանր լինի, դեռ այսքանը տապակում ենք միջին կրակի վրա 20 րոպե, ամեն կողմից 20 րոպե։ Հավը մի կողմի վրա արդեն 20 րոպե ինչ տապակում է, տեսեք ոնց եմ ծանրացրել այս կաթսան, հիմա շրջում եմ, տեսեք ինչ գեղեցիկ է տապակում, տեսեք ինչ գույն ունի հավը, հիմա պետք է մյուս կողմից է տապակել, և երբ որ շրջում եք երկրորդ կողմի վրա և պետք է վրան ծանրություն դնենք, և որպեսզի այս հրաշալի տեղևը, որը մենք հիմա ստացել ենք, չվնասվենք, հավի վրա փռում են յուղաթուղթ և ծանրությունը դնում ենք յուղաթղթի վրա։ Սա էլ այսպես 20 րոպե կտապակեմ և կշարունակեմ և կասեմ որն է լինելու մեր հաջորդ քայլը և ասեմ, որ մենք մեր հավին դեռ այնքան համ ենք տալու, այնքան բույր ենք տալու, այնպես որ մնացեք մեզ հետ մինչև վերջ։ Շարունակում ենք պատրաստել հավի տապակը, հավը արդեն ինձ թվում է, որ լավ տապակված պետք է լինի, ծանրությունը պետք չէ մեզ, աջիկային կեսը խսում եմ հավի վրա և լավ տարածում եմ։ Շրջում եմ, այնպես եմ անում, իհարկե որ չվնասվի, ինչը դժվար է, որովհետև հավը շատ լավ երկրել է։ Ահա, տեսեք ինչ, մի քիչ շատ է կարվել այս կողմից, բայց ոչինչ։ Եվ մնացած կեսներ եմ խսում։ Եվ ամեն կողմի վրա 3 րոպե պետք է հավը տապակել, աջիկան խսվելուց հետո։ Բայց սա է դեռ ամենը չէ, որովհետև մի քիչ սապրացրեցի կրակը։ Դեռ այստեղ անելիքներ ունենք։ Ուրեմն, կարակը լցնում եմ ափսեի մեջ, կարակի վրա ավելացնելու եմ հիմա մանր կտրատած թափքունը, ինչ վերաբերվում է կանաչիների ընտրությանը, դա ես թողնում եմ ճիշտ ասած ձեր հայացողության վրա, որովհետև սա այն ճաշատեսակն է, որը կապված սեզոնից կանաչիները կարող են տարբեր լինել։ Օրինակ
Խորանը, եթե չկա թարքում, կարող եք օգտագործել մաղադանոց, համեմ, կարող եք օգտագործել սամիտ, ուղղակի հիմա տարվա այս եղանակին այնքան թարքում կա, և այնպիսի բուրում նավետ կանաչի թարքումը, որ ինձ թվում է ուղղակի հանցագործություն է ճաշատեսակների մեջ, որքան հնարավոր է շատ թարքում չօգտագործել։ Թարքումը լցնում եմ կարագի վրա և հիմա պետք է ավելացնեմ սխտորը։ Սխտորից և ուզում եմ մածուկ ստանալ, այսպես կարորում եմ, վրան աղ եմ ավելացնում, մի քիչ մանրացնում եմ և սկսում եմ դանակով տրորել։ Տեսեք ինչ հեշտ և հանգիստ սխտորը մածուկի է վերածնում։ Եվ ինչ շատ է դուր գալիս թարքումի, սխտորի և կիտրոնի համադրությունը։ Սխտորը լավ մանրացրեցի, ավելի ճիշտ հյուսի վերածեցի, ավելացնում եմ թարքումի և կարագի վրա։ Հիմա այս ամենը լավ խառնում ենք, որ այս բոլոր բաղադրիչները իրար մնան։ Հրաշալի է բույրը, ուղղակի հրաշալի։ Վերջ, հիմա մեկ անգամ ենք շրջում հավը, սա վերջին անգամ է։ Վերջին անգամ շրջում եմ հավը, ուշադրություն դարձրեք փայլին հավը վրայից։ Եվ հիմա այս մածուկը այսպես սկսում եմ հավի վրա։ Թվում է թե կարագը շատ է, բայց ոչինչ, սա այս ամենը համ է, եթե խուսափում եք կարող եք, քիչ կարագը ավելացնել։ Կարագը ավելացնելուց հետո հավի վրա նորից յուղարկուց եմ փռում, այսպես, և թողնում եմ հավը համեմվի այս համեմունքով ընդամենը 2 րոպե, մեզ ընդամենը պետք է, որ այդ ընթացքում կարագը լավ հալվի և տարածվի, այդքանը, սպասեմ ևս 2 րոպե և վերջապես այսօրվա մեր, ինչ ասեն, երևի ճիշտ կլինի, որ ասեմ հրաշալի և համեղ ճաշատեսակը կմատուցեմ։ Հավը արդեն պատրաստ է և հիմա կարող եմ մատուցել, առաջինը ուշադրություն դարձրեք տեսքին, բույրը, որ շատ խոստումնալից է։ Ինչ վերաբերվում է մատուցմանը, ես տանը լավաշ ունեմ և որպեսզի այս հյութերը, հավի հյութերը չկորեն, ես որոշեցի, որ ճիշտ կլինի, տեղին կլինի և շատ համեղ կլինի։ Հավը մատուցել լավաշի վրա։ Սովորաբար հավի տապական մատուցում են որևիցե սոուսի հետ, իսկ քանի որ բաղադրիչների մեջ կար աջիկա, ես որոշեցի, որ աջիկան շատ տեղին կլինի այս հավի հետ, ինչ վերաբերվում է ձևավորմանը, դա իհարկե յուրաքանչյուրի ճաշակով, ով ինչպես ուզում է, այնպես էլ ձևավորում է և ես գտնում եմ, որ շատ տեղին կլինի, ես ինքը սոխ շատ եմ սիրում և ես թվում է, որ տեղին կլինի այսպես սոխի թեկուս օղակներով ձևավորել, սա կարելի է և ուտել սոխի օղակները, սոխը ավելի ճիշտ և կարծում եմ շատ գեղեցիկ է։ Դե ինչ սիրելիներս, սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը, կարծում եմ շատ համեղ, շատ տեսքով ճաշատեսակ պատրաստեցինք և հաջորդ անգամ, երբ որ ուզեք հավ պատրաստել, անպայման օգտվեք այս բաղադրատոմսից և անպայման կոմենտներում գրեք, պատրաստեցիք, հավանեցիք, թե ոչ։ Հիշեցնում եմ, ևս մեկ անգամ եմ հիշեցնում, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր յութուբյան ալիքին, սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին, լայքեք մեր տեսանյութերը, մեկնաբանություններ գրեք և կարող եք հետևել մեզ մեր Facebook-յան էջում։
ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ եւ նորից կաշխատեմ ձեզ համար որևիցե համեղ բան պատրաստել։